Ինչու է ստեղծագործում արվեստագետը։ Ինչու է փորձում ստեղծել իր սեփական աշխարհը։ Երևի այս անկատար աշխարհը փոխելու համար, մեզ լույս ու գեղեցկություն բարգևելու համար, իր թևավոր երազներն ու երազանքները իրականություն դարձնելու համար, այն ամենի համար, ինչ նախասահմանված է իրեն ի վերուստ և ինչ է պարփակված է այն զարմանահրաշ երևույթի մեջ, որ կոչվում է արվեստ։ Մկրտիչ Պապոյան։ Ես նենց ընտանիքում եմ մեծացել, որտեղ միշտ արվեստը գնահատել են։ Թե հայրս, թե մայրս, միշտ մայրս էլ տանում էր պատկերասրահ։ Փոքրուց այդ ամեն ինչը իմ մեջ եղել է։ Բայց մի քիչ չկրկնվեմ այս հարցում, բայց մի բան ասեմ։ Երբ արդեն մի քիչ գիտակից էի, ես հասկացա, որ կյանքը այն չի, ինչ որ իրականում կա։ Ու ես փորձեցի ստեղծեմ իմ այն աշխարհը, որտեղ որ ես ինձ լավ կզգայի։ Ես հիմնական պատճառը իրոք եղել է մենակ դա, որ ես անցել եմ նկարչությանը, որ ստեղծեմ իմ եղած աշխարհը, որը ինձ կգոհացնի, որի մեջ ես լավ կզգամ։ Այս է եղել հիմնական պատճառը իմ նկարչության։ Ասում են, որ նկարները նկարչի երեխաներն են, որոնք ծնունդ են առնում նրա վրցնի տակից ու հայտնվում այս աշխարհում, նման և միևնույն ժամանակ շատ տարբեր, և դրանցից ամեն մեկն իր կենսագրությունն ունի և իր բնավորությունը։ Երաժշտությունը շատ կարևոր դեր է խաղում իմ կյանքում, ես նկարելուց էլ եմ միշտ երաժշտություն լսում։ Կա Ջորջ Գերշվի 98 թվականին Ջորջ Գերշվինի 100 ամյակն էր։ Ջորջ Գերշվինը գրել է Պորգի և Բես օպերան, որը շատ լավ ստեղծագործություն է, չկա տենց մի ճանաչված երաժիշտ, որը չկատարի, ասենք, Summer Time և այլն, և այլն, այդ երաժշտությունը։ Կոնկրետ սա իր 100 ամյակին է նվիրված, այս երաժշտական գործիքները խորհրդանշում են երաժշտությունը, բայց ինքը ավելի ջազային մթնոլորտում է։ Կա դրա համար ես մոտեցումս այս ձևի է, ավելի կոտրտված, ավելի օթային, ավելի երաժշտական մի խոսքով։ Փորձել եմ նկարից երաժշտություն փոխանցել։ Սա այն վերջին աշխատանքներից է, կոչվում Արևոտ օր։ Ճիշտն ասած, իմ տատիկը ղարսեցի էր, ու սա միշտ պատմել էր, որ իր հարցում իրանք տուն ունեին, որտեղ նաև այս թռչունի բույն բներ կային դիմացում դրած։ Սա ու եկեղեցի կար իրանց տան մոտ։ Ստեղ ես ճիշտ ասած, սա գալիս է նաև այս ցեղասպանության 100 ամյակը, սա իհարկե կապ չունի և կապ ունի տատիկիս հիշատակին նկարած նկարածը։ Նկարը նվիրված է 100 ամյակին, արդեն կոնկրետ սա նվիրված է 100 ամյակին, ցեղասպանության, հիշում ենք, պահանջում ենք, գրված է, երիտասարդություն են հիմնականում նկարը, որտեվ ես հասկանում եմ մի բան, այդ հարցը մենք ինչ արել ենք արդեն, պետք մնում է երիտասարդության հույսին, սենց ասենք, նրանք պետք է անեն ինչ, որ պետք է անեն, դրա համար կոնկրետ տեղ երիտասարդությունը ու ամբողջ աշխարհի հայերի կերպարն է հավաքված այս նկարում, թեմաներ կա, որոնք, որ ինչքան էլ դու ունենաս քո ոճը, չես տանա այն ինչ, որ ասենք կուզենաս, ասենք, նկարի թեման թելադրում է ինչ մոտեցում ունենաս նկարի, դրա համար սա ինչ-որ ձևով մի քիչ տարբերվում է ոճայինով, բայց ինձ թվում է, որ ինքը հաջողվել է։ Ինչ է գեղանկարչությունը որպես երևույթ, որպես հասկացություն, որպես առանձին մի իրողություն, որն անընդհատ մեր կողքին է եղել ու շարունակում է ուղեկցել մեզ, ինչպես է այն զգում և ընկալում
այդ աշխարհում ապրող ու շնչող մարդը։ Մարդը սնվում է, չէ՞, ապրելու համար։ Սա էլ հոգևոր սնունդ է, որը որ անպայման բոլոր ինձ թվում է գիտակից մարդուն կամ բանական մարդուն, դա անհրաժեշտ է, որտեղ առանց դրա, առանց արվեստի, առանց երաժշտության, առանց կերպարվեստի, ինձ թվում է, թե մարդու կյանքը դադարք կլներ, երբ դժվար է լինում քեզ, դու կարողանում ես արվեստի միջոցով քեզ բավարարություն զգալ, այսինքն գտնել քեզ հուզող հարցերը եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է, դա հոգևոր սնունդ է, որը անհրաժեշտ է բոլոր մարդկանց։ Ու առանց դրա դժվար կլինի ապրել։ Առանց դրա չի լինի սիրել, առանց դրա չի լինի ատել, թեկուզ։ Ինչ է ցանկանում ասել իր նկարով նկարիչը։ Ինչու է նա ստեղծում, արարում իր սեփական աշխարհը։ Ինչ է փնտրում, ինչ է ուզում գտնել այնտեղ։ Իսկ գուցե նա արդեն գտել է այն, ինչ փնտրում էր, և ուզում է, որ այդ գաղտնիքին հասու դառնան նաև մյուսները։ Գալիս է մի հատ պահ ստեղծագործելու ժամանակ, որ դու դրա պահանջը զգում ես, աստիճանաբար ինքը սկսում է բարձանալ, դու ասելիք ես ունենում, թե դա քեզ ստիպում է, թե կյանքը, թե շրջապատը և ամեն ինչի հետ կապված, դրա հասնում է մի պահ, որտեղ դու ասելիք ես ունենում, այդ ասելիքը պետք է մի ձևով արտահայտել։ Ես արտահայտում եմ կերպարվեստի, նկարչության միջոցով։ Ինձ հուզող բոլոր հարցերի պատասխանը ես կարողանում եմ լուծել իմ նկարչության միջոցով։ Հետո կարոտում ես ներկերի հոտերին, ասենք եթե մի ժամանակ չեմ նկարում, չէ, ասենք մի շաբաթ չեմ նկարել, անպայման ինչ-որ պրոցես է կատարվում հետդ, հա, ներկերին ես ուզում մոտենաս, կտավին ես ուզում մոտենար։ Արվեստագետն ես խառնվածք ունի, որ շատ ժամանակ չի կարողանում կիսվել մարդկանց հետ, ինքը ավելի ինքնամփոփ է, իրա մեջ է այդ ամեն ինչը, որը հանձնում է կտավին և կտավի միջոցով կարողանում է արտահայտել։ Որտեղից է սկսվում այն ակունքը, որից ծնվում է արվեստի մարդը, երևի հենց այն հող ու ջրից, որտեղից սերել է և ինքը, և որն այդքան ուժ ու կորով է տալիս իրեն, ինչ է նշանակում արվեստագետի համար նրա կապը սեփական ակունքների հետ, հայրենի եզրքի հետ։ Արմատները շատ կարևոր բան է իմ կարծիքով, ու արմատները, եթե ես նայում եմ իմ կոնկրետ իմ արմատներին, որտեղից են գալու, բան միշտ արվեստագետներ եղել են, այդ իմ ազգի մեջ եղել են արվեստագետներ, լուրջ մարդիկ են եղել, որոնց միշտ ես հպարտանում եմ, ասենք իրանցով, եթե խոսում ենք, ես հավաքածու ունեմ հայ դասական նկարիչների։ Ինչի համար, իմ համար այն է, որ ամեն առավոտ ես արթնանալուց միշտ շփվում եմ ու միշտ ոնց որ ստանում եմ իրանց էներգետիկան այդ նկարների միջոցով, իմ, այսինքն դա էլ արվեստի բանով արմատներն են, որոնք Սուրենյանցն է, թե ասենք Թաթևոսյանն է և մնացածը Սարյանով, դրանք էլ են ինձ շատ հարազատ ու իրանց ես համարում եմ նաև իմ նախնիները, իմ արմատները, որոնք շատ կարևոր են իմ համար։ Մեզնից յուրաքանչյուրն անպայման ինչ-որ բաներ է կարևորում այս կյանքում, դրանք տարբեր են տարբեր մարդկանց համար, իսկ ինչն է ամենից էականը նկարչի համար արվեստի մեջ, այդ անսովոր աշխարհում, որը և նման է մեր աշխարհին և միաժամանակ շատ տարբեր։ Արվեստում ամենակարևոր բանը ազնիվ լինելն է, ազնվությունը, այդ միակ բանն է երևի արվեստի մեջ, որը որ պետք է ունենա ամեն մի արվեստագետ, ու երևի ամեն մի մարդ էլ, այդ ազնվությունը շատ կարևոր բանը, որ այսօր ինձ թվում է պակասել է երևի մեր ազգի ընդհանրապես ամբողջ աշխարհում է պակասել այդ ազնվություն ասվածը, որը շատ վատ ազդեցություն է թողում իրոք և արվեստին, և ընդհանրապես մարդկանց, և առօրյային, և կյանքում,
ամեն ինչի վրա դա վատ ազդեցություն է թողում։ Ազնիվ լինելու ժամանակ դու կարողանում ես շատ լավ բաներ ստեղծագործել։ Իսկ երբ որ ազնիվ չես լինում, լինում է, դե դու նկարիչ ենք, մեկ-մեկ փորձում ենք, ասենք ինչ որ մի բան անել, այնպես որ արագ ստացվի կամ գեղեցիկ լինի, որ ինչ որ մի տեղ է գնում, ասենք ցուցադրվելու, որ նրանց դուր է գա, արդեն էտի խանգարում է քեզ, այդ նկարը երբեք չի ստացվի լավ։ Երբ որ դու նկարում ես քո հոգուց դուս եկած պանջարկի ժամանակ, այդ ժամանակ իրոք այդ նկարը ստացվում է։ Ինքդ քեզ չպետք է կեղծես։ Շատ վաղ, եթե նայում ենք, ասենք Մատիսի կամ ասենք շատ նկարիչների գործեր, նայում ես, թվում է, թե Շագալինը երեխա է նկարել, այնց այդ ազնվության մասին է, այդտեղ է մեծությունը։ Վերջիվերջո, ի՞նչ է արվեստագետի կյանքը խոշոր հաշվով՝ նվիրում, առաքելություն, ճակատագիր, և ով է կատարել այդ ընտրությունն իրականում, ինքը, թե նախախնամությունը, և ամենակարևորը, երջանիկի արդյոք իսկապես։ Ես ասեմ, այդ ասում մեծ պարգևնա, որը տվել է երևի արվեստագետին։ Իրոք, այդ ամենամեծ երջանկությունն է, ամենամեծ երջանկությունն է, եւ որ դու անկախ ես ամեն ինչից, ու դու կարողանում ես խոսալ ինքդ քո հետ, որը հանդիսատես ունի, քո ինքդ քո հետ մոնոլոգ կոչեցյալը, բայց հանդիսատես ունի, այդ իրոք մեծ, մեծ պարգևը Աստծո կողմից, իհարկե տառապանքը էտի ամեն մեկին չի տրված, որ կարողանա այդ ուղին անցնի հեշտությամբ, շատ դժվար ուղի է, հենց դրանով է ինքը արվեստ, հենց այդ է քո արժանիքը։ Երևի թե չկա մեկն այս աշխարհում, ով չունենա երազանք, և ամեն մի երազանք առանձնահատուկ է յուրովի, իսկ ինչ է երազում արվեստի մարդը։ Ես երևի իմ կյանքում հեշտ ճանապարհ չեմ անցել, դժվարություններ են շատ եղել, ու այդ դժվարություններ ես կարողացել եմ համբերատար ու համառ տանել առաջ։ Հիմա իմ հասել է այն մի ժամանակը, որը որ ես ունեցել եմ երազանքներ, որոնք որ իրոք շատ բաներ կան իրականացել են, երբեմն ինձ թվում է, թե նաև ֆանտաստիկա է, էլի, որ պետք է իրականանար այդ, չպետք է որ լինի, դա միակ երազանք է եղել, ասենք, բայց իրականացել է, ու ես շատ ուրախ եմ, կան էլի երազանքներ, որոնք որ տա Աստված, որ իրականանա, ու շատ բաներ կան, կապված իմ ազգի հետ, կապված իմ ընտանիքի հետ, ընդհանրապես մարդկության հետ կապված շատ բաներ կան, որ կուզենայի այդեն չլներ, ոնց որ այդ ձևի է հիմա, կուզենայի, որ խաղաղը լիներ, էլի, ամբողջ աշխարհը, ազնվությամբ, ես միակ իմ ուզած ցանկությունն է, ես ինչ որ տեսնում եմ, ես շատ եմ ասում եմ, շատ եմ շրջում, սիրում եմ գնալ տարբեր երկրներ եւ դերում, եւ ոչ միտեղ ես չեմ տեսնում այն, ինչ որ պետքա լիներ, մարդը դեռ չի հասել այն աստիճանի, որ հանգիստ ու խաղաղ կարողանար ապրել, խաղաղություն կուզեի։